հայկական խոհանոցը պահպանել եւ զարգացրել են թե Հայաստանում, թե Հայաստանից դուրս։ Ներկայիս Դոնի Ռոստովում կա մի բնակավայր, որը կոչվում է Նոր Նախիջևան։ Այստեղ պահպանվել է հին Նախիջևանի մի ուտեստ, որը կոչվում է Թելբաց կուբատի։ Բարիոր, Թելբաց կուբատին դա ձկան ամբողջական փափկամսով և պարզագույն խմորով կարկանդակ է։ Մենք այսօր կպարզացնենք, որպեսզի ձեզ ավելի հեշտ լինի։ Ձկան փափկամիսը կաղանք, բանջարեղենք ավելացնենք և պարզագույն խմորի փոխարեն կվերցնենք ավելի հեշտ ֆիլո խմոր։ Սկսենք ձուկը մշակելուց։ Նախ կտրենք, հեռացնենք ձկան լողակները։ Դա շատ հեշտ է անել մկրատի օգնությամբ։ Այս գործը արեցի։ Հիմա հարկավոր է առանձնացնել փափկամիսը։ Գլխի մասից կտրվածք ենք անում և դանակը հպելով ողնաշարին կտրում միջև պոչ։ Փափկամիսը մարինացնել ենք գինու մեջ։ Վերցրել եմ սպիտակ անապակ գինի։ Որոշակի ժամանակ թողնենք, թող մարինացվի։ Գլխից, պոչից և ողնաշարից ընդամենը կարելի է արգանակ պատրաստել, ուրիշ ճաշատեսակ պատրաստելից։ Ձկան փափկամսի հետ աղալու եմ նաև գազար։ Մշակենք գազարը, կտրատենք հարմար կտորների։ Ձկան փափկամսի հետ կաղամ նաև երկու պճեղ սխտոր։ Հարմար կտորներ են կտրատում նաև փափկամիսը։ Համեմենք։
կհամեմեմ աղով, ացած կարմիր քաղցր պղպեղով, ացած սև պղպեղով, մշկն կույզով, մշկն կույզի հետ զգույշ կլինեք, այն շատ ուշեղ համենք եմ, եվ բոլոր համերը կծացքի, քիչ, այնք համոր հերվից զգացվի, լավ եմ, կարոչարկեմ նաև թարգ թարխուն, մանր կտրատացը, եթե թարխունի ցողունները մատկաշեն, կարող եք նաև ցողունները օգտագործել, եթե ոչ անպայման հեռացնեք, շատ տհաճ է, երբ թարխունի դաղ ցողունները ընկնում են ատամի տակ, և ինչու ոչ, կօգտագործեմ նաև կիտրոնի կլեպ, հենց թարխունի վրա մանր անցքերով քերում ենք կիտրոնի կլեպը, վերցրեք կիտրոնի կլեպի դեղին մասը, սպիտակ մասը դառնություն է տալիս, կարծես թե վերջ, լավ, խառնում ենք, եթե զգաք խճողակը ջրիկ է ստացվել, այսինքն ջրային մասը շատ է, անպայման ավելացրեք պաքսիմատ, այլապես խմորը լավ չի թխվի, ես ամեն դեպքում որքան էլ որ ջրիկ չէ, շատ քիչ, բայց կավելացնեմ պաքսիմատ, մոտ 2-3 րոպեից պաքսիմատը իր մեջ կառնի ավելորդ խոնավությունը, թողնենք հանգիստ նրան, անցնենք խմորին, խմորի համար հարկավոր է համեմել բուսայուղ, կհամեմեմ քրքումով, և վերջ, վերջ, գործի ենք դնում, կարմիր հարթությունը, սա նրա համար է, որ խմորը և կերակուրը ձևավորելուց հետո կարողանանք հեշտությամբ տեղափոխել ջեռոցի տապակի մեջ, դնում ենք ֆիլոյի կրկնակի խմոր, վերան կսում ենք համեմված բուսայուղ, գործողությունը կրկնում ենք, այսինքն ևս 2 շերտ, դնում ենք, յուղում ենք, հանգիստ, ֆիլո խմորով աշխատելիս պարտադիր խոնավ սրբիչով ծածկեք, որ մնացած խմորները չչորանան, այն նուրբ է և շատ արագ է չչորանում, մեջ տեղի մասում
դրելու ենք խճողակը։ Պաքսի մատ ենք ցանում։ Այլ շուտ ոչ թե ցանում ենք, այլ շաղ ենք տալիս։ Ցանում են տարբեր տեսակի բույսերը։ Եվ հավասար դնում ենք խճողակ։ Հիմա ամենակարևոր մասն է կերակրի։ Հարկավոր է խճողակը փակել։ Ինչ է թելբաց կուբատի։ Այսինքն թելերով ծածկված, բայց չփակված ամբողջովին։ Հիմա խմորը կկտրատենք թելիկների, այսինքն շերտիկների, առանց կարմիր հարթության, արդեն կարմիր հարթությունն էլ է կտրում, մոտ 2 սանտիմետր հաստության թելիկների, դա անելու ենք 2 կողմից։ Մնաց հյուսել, այսինքն փակել, հերթով մեկ այս կողմից, մեկ մյուս կողմից խմորը վրա ենք բերում։ Վերջին թևիկներ բերելուց հետո կենքում ենք, վրան կսում, տեղափոխենք նոր, տեղափոխում ենք ջեռոցի տապակի մեջ, որը կարծես թե փոքրեմ, իհարկե փոքրեմ, սա հաստատ փոքր, տապակի մեջ տեղափոխելուց հետո վրան կսում ենք սոս և ուղարկում ջեռոց։ Հարյուր 91 աստիճան տակ ջեռոցում կարկանդակը թխում ենք 40-ից 41 րոպե, որից հետո կմատուցենք։ Թելբաց կուբատին, ձկան փապկամիսն առանձնացնել, սպիտակ անապակ գինիով որոշ ժամանակ մարինացնել, գազար, սխտոր կտրատել, ձկան փապկամիսի հետ աղալ, համեմել աղով, կարմիր սև պղպեղներով, մշկնկույզով, կտրատած թարխուն, կիտրոնի քերած կլեպ ավելացնել, ըստ անհրաժեշտության պաքսի մատ լցնել, խառնել, մի կողմ դնել։ Սոուսի համար բուսայուղին քրքում ավելացնել, խառնել։ 2 շերտ ֆիլո խմորին սոուս քսել, խմորի 2 շերտ էլ փռել, սոուս քսել, մեջտեղի մասում պաքսի մատ շաղտալ, դնել խճողակը։ Խմորի կողքի ազատ մասերը շերտերի կտրատել, 2 կողմից հերթով վրա բերել, խճողակը ծածկել։ Կուբատին տեղափոխել ջեռոցի տապակի մեջ, երեսին սոուս քսել, 191 աստիճան տաքությամբ ջեռոցում թխել 40-41 րոպե։ Առաջարկում եմ կանաչ բողկով աղցան, կորեական։ Սկսենք հենց բողկից։ Այն կարել է քերել, այն կարել է կտրտել դանակով, ես առաջարկում եմ հեշտ տարբերակ։ Կարծում եմ կլպելու գործիք բոլորի տանը կա, հենց սրանով այսպես շերտերի ենք վերացում։ Մեջտեղի փափուկ մասը
կարելի է չօգտագործել աղցանի մեջ։ Ու մենք տալի մեջտեղի ամենահամեղ մասերը եւ փափուկ, որը մեզ պետք չի։ Այո։ Վերցրու ամբոշներ։ Շերտած բողկը համեմում ենք աղով։ Լավ, տրորում ենք եւ կողքենք դնում։ Աղենկանում, որպեսզի հյութը դուրս գցի։ Հյութը դուրս է գալիս նաեւ բողկի թեթև դառնություն ունի բողկը։ Այդ դառնությունը դուրս է գալիս։ Հանգիստ թողնենք, թող հյութը դուրս գցի։ Իսկ մենք անցնենք աղցանի համեմունքին։ Բովում ենք զիրա եւ համեմիսեր։ Համեմիսերը կարելի է շատ վերցնել, բայց զիրայի հետ զգուշ եղեք։ Շատ քիչ։ Սրանց հետ կարելի է բովել նաև հատիկ սև պղպեղ։ Խոշոր աղտակացնենք, որպեսզի լավ տրորվի հավանգի մեջ համեմունքը։ Կրականջատենք, բայց տապակը դեռ թող մնա։ Լավ, տրորելուց հետո ավելացնում ենք սխտոր։ 3 փոքր բճեղ։ Նախ ջարդում ենք, հետո տրորում։ Համեմունքների բույրը վերջնական բացելու համար մեզ անհրաժեշտ է տաք բուսայուղ։ Նույն տապակի մեջ լցնում ենք բուսայուղը և տաքացնում ենք։ Իսկ համեմունքներին կավելացնեմ կարմիր քաղցր պղպեղ, կարմիր կծու պղպեղ, փոքենք համեմունքը պատերից։ Քամում ենք բողկը։ Այս ամանը թող մնա։ Աղցանը վերջում կձևավորենք այս ամանի մեջ։ Բողկը քամելուց հետո հյութը պահում ենք։ Համված բողկը վերադարձնում ենք իր ամանի մեջ, իրարից առանձնացնում ենք։ Համեմում ենք շաքարավազով։ Կրկին խառնում։ Վերջ։ Հիմա լավ տաքացած բուսայուղը լցնում ենք համեմունքի վրա։ Եվ խառնում։ Շատ հետաքրքիր բույր ունի։ Բողկի վրա ավելացնում ենք գին ու քացախ, մոտ 1 թեյի գցալ։ Եվս մեկ անգամ խառնենք և լցնենք համեմունքը։
լավ խառնելուց հետո ողկը թողնում ենք 12 ժամ թրմվի։ Որից հետո վրան խոնջուտ կավելացնենք եւ կմատուցենք։ Կանաչ ողկով կորեական աղցան։ Կանաչ ողկը բարակ լեզվակների կտրել, աղանել, տրորել, թողնել հյութ դուրս գցի։ Զիրա, համեմի սերմ, սև հատիկ պղպեղ, աղ, բովել, լցնել հավանգի մեջ, սխտոր ավելացնել, տրորել, կարմիր քաղցր ու կծու պղպեղներ լցնել, խառնել, բուսայուղ տաքացնել, լցնել համեմունքի վրա, ամբողջը խառնել, ողկը մզել, շաքարավազ շաղտալ, գինու քացաղ, համեմունքի խառնուրդ ավելացնել, խառնել, աղցանը թրմել 12 ժամ, մատուցելիս քունջուտ շաղտալ։ Ողկի հյութը հազի հրաշալի դեղամիջոց է։ Արևելքում ողկի հյութով նաև աղտահանում են վերքերը։ Այսօր այսքանը, իսկ մենք կհանդիպենք, երբ կհանդիպենք։